Աշխատության վերաբերյալ համաձայնությունը քաղաքացիա իրավական, աշխատանքային կամ ընտանեկան որոշակի իրավարաբերությունների կապակցությամբ կողմերի միջև կնքված գրավոր համաձայնությունն է։ Առկա կամ հնարավոր բոլոր կամ որոշակի վեճերը հաշտարարության միջոցով լուծելու վերաբերյալ։ Հաշտարարության վերաբերյալ համաձայնությամբ կողմերն իրավունք ունեն սահմանելու հաշտարարության միջոցով վեճը լուծելու առավելագույն ժամկետը, որը չի կարող գերազանցել հաշտարարը նշանակվելու պահից 6 ամիս։ Հաշտության մասին համաձայնագիրը կնքվում է հասարակ գրավոր ձևով մեկ փաստաթուղթ կազմելու միջոցով, իսկ եթե հաշտության մասին համաձայնագիրը ներառված է պայմանագրում, ապա այն ձևով, որով կնքվել է պայմանագիրը։ Սույն պայմանը չպահպանելը հանգեցնում է հաշտության մասին համաձայնագրի անբավարարության, նման համաձայնությունն առվոչինչ է։ Արբիտրաժի լուծմանը չի կարող հանձնել այն վեճը, որը քննվում է հաշտարարության միջոցով, ինչպես նաև այն վեճը, որի վերաբերյալ առկա է հաշտարարության վերաբերյալ համաձայնություն, և այդպիսի համաձայնության հիման վրա հաշտարարության միջոցով վեճը լուծելու հնարավորությունը չի վերացվում։ Եթե կողմերը հաշտարարության արդյունքում չեն հաշտվում, ապա սահմանափակումներ չեն կիրառվում, և չի սահմանափակվում դատարան հայց ներկայացնելու կողմերի իրավունքը։